Հիմա պատրաստ եղեք նաև սրան։ Ադրբեջանում նորից գտել են ուրարտական գրագրություն մեր թվագրությունից առաջ 8-րդ դար։ Ադրբեջանական տարածքում։ Եվ այս հարցերով զբաղվում է Ադրբեջանի գիտությունների ակադեմիան։ Հասկացաք արդեն սա ինչ է կատարվում։ Բա ադրբեջանցիներն արդեն ուրարտական անցյալ ունեն։ Բա Ադրբեջանի գիտությունների ակադեմիան լուրջ ուսումնասիրում է։ Լուրջ։ Նույն ասվածներն են։ Նույն, ուրարտական։ Բիայնի լրիվ, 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 ինչ որ կա, մենք գիտենք Էրեբունի մասին, ամեն ինչ ստեղ կա։ Հա։ Խալդի աստվածը, Խալդի։ Սա նոր է սկսում։ Սա նոր է սկսում։ Սա ոչ միայն խլելու են մեր երկիրը, խլելու են մեր ինքնությունը, որովհետև ադրբեջանցուն ինքնություն ա պետք, հիմնավորված ինքնություն, որ ինքը սև ու սպիտակ ոչխարների հետևորդը չի ընդամենը, իրան ինքնության, հիմնավոր ինքնության անհրաժեշտություն ունեն դրանք, որպեսզի իրանք ստանան, դրանից պետք է զրկեն մեզ։ Չի կարա լինի Խալդի, Էրեբունի, Ուրարտու հայկական եւ լինի Ադրբեջան, չէ։ Չպիտի լինի այդ ամեն ինչ հայկական, որովհետեւ պիտի չլինի Հայաստան։ Այն ժամանակ հանգիստ կարելի ասել, սա հին ադրբեջանական ժառանգություն է։ Այ տեսեք ինչ մշակույթ ունեն։ 8-րդ դար մեր թվագրությունից առաջ։ Տես ինչ փառավոր անցյալներ են ունեցել։ Բնականաբար Նախիրին դա չի հետաքրքրում, որովհետև իրան չի հետաքրքրում ոչ մի բան, բացի այդ մի քառակուսի մետր խոտից ու կողքը ջուր, որ ուտի ու խմի, ուտի ու խմի։ Հետո թրքի ու քնի, տեղ-տեղ էլ բազմանա, որ իրա քոքը չկտրվի։